Αυτομήθυνε για να το βασίστε, αλλά να γλώσω, αυτούν μπορώ ακόμα. Αυτούν τα, τέτοια. Τι είναι αυτούν τα, μπορώ ακόμα κομπρετούν για αυτούν. Για τέτοια, μπορείτε να βάλετε μέρος. Մի քանի անգամ է դիտարկում, հա, կոնկրետ խախտումը սկսում մերժում, այդ վերլուծվում է։ Հա, եթե մերժվում, այդ գնում է վերլուծության։ Հա։ Այս պայն ուղակի արձանագրողների մոտ գալիս են տեսահոլովակները, որտեղ ինքը ապել չի գինի, ինչ խաշմերի ծուցակա, լրիվ պատահական սկզբին կողարիս է, ինքը նայմա ու կատարում է որակում։ Որակելուց հետո գալիս է արդեն նույնականացման ուղտիվը, որտեղ նույնականացման մեքենան վարորդը ու այն հետո նանում է ուշկոր նախակիցան։ Բազայից բերում է կոնկրետ ինչ մեքենա է, աննազգանումն է։ Պայմանական սխալ այս փուլում կարող է տեղի ունենալ, համարին նա հիմա, բայց մեխանիկորեն այլ։ Ասենք այն մի տեղը կա NN մուսվի ու ասենք ուրիշ բան բերի, բայց այնտեղ բերում ասա, ասենք Մերսեդեսը, կա բերի ասենք թե 2106. Հա։ Հիմնականաբար նույնականացում արում, եթե դա 2106 չէ Մերսեդեսը, ուրեմն սխալ ենք մտցրել համարը, պետք է ճիշտ ենք։ Ամեն մի իրավ խախտում այս փուլով անցնում։ Մենք ամեն փուլը վերջանում ոնց որ այս փուլը վերջանում այս նույնականացում։ Կարծիքա չէ՞ որ ինչ ուշագրվածություն ունի ես դեմ, համատարած պատվիացի այս ինտենսիվության աշխատող հաշնակազմը, որևէ սուբյեկտիվիզմ կարող է դրսևորվի։ Չէ, իրար հետևից։ Երբ որ կա սենց պատահականության սկզբում, չի գիտես քեզ ինչ ա գալու, նույնիսկ եթե ուզենաս ինչ-որ մեկին լավություն ունես, ո՞նց կարող անի, իսկ չի գիտես թե ռոլիկ իրավունք գալիս է, թե չի։ Ինձ որ մեխանիզմը ունենց է կազմված, որ մաքսիմալ օբյեկտիվ ու հսկողություն ամեն քայլին։ Սա կարագաչապի նկարահանվածներն են, բերվում է պալասան, արագությունը, մեքենան, այսօր նայելուս նայվում է բոլոր այդ չափանիշները, որ դրան։ Մեկ էլ մի հարցել, երբ որ երկու մեքենա իրար հետ գալիս են, մեկը արագ անցնում ու արագաչափը ֆիքսում է, շատ է եղել, երբ վարորդին թվում է, թե իրան նա նկարեց։ Պալասին։ Թե վարորդներին որ թվա էլի, որ այս իրականում ասենք պատկերացրեք, արագաչափը ուղղակիորեն ինքը ցույց է տալիս, որ գոտով երթևեկող ավտոմեքենան է ինքը արձանագրել, որպես արագությունը խախտած։ Այդտեղ տարակարծությունը ինչ չի կարող։ Կարող ենք մենք ձեզ ցուցադրենք այդ գործընթացը, ինչպես է տեղում, ինչպես է արագաչափը ինքը մատացուց անում, որտեղ իր տեխնիկական չափորոշիչների մեջ նշված է, կան խորոշված է, թե որ տիրույթում, որ հատվածում գտնվող տրանսպորտային միջոցի արագությունն է ինքը չափը։ Դա բար այլ տրանսպորտային միջոցի չափը ինքը չի կարող։